Այսօր կփորձենք արագխոս բավական հակիրճ կերպով անդրադառնալ հետազոտության էթիկային եւ հետազոտության պլանավորմանը, ինչպես հետևել էթիկային հետազոտություն իրականացնելիս, հետազոտողը ներկայացնելիս, ինչպես նաեւ թե ինչպես հասկանալ, թե եթե մենք կարդում ենք ակադեմիական հետազոտագիր կամ եթե մենք կարդում ենք լրատվական հետազոտագիր, թե որքանով այն համապատասխանում էթիկայի կանոններին, ինչը շատ կարևոր հանգամանք է հանդիսանում հետազոտություն իրականացնելու համար, դրա արդյունքների ամփոփման համար, եւ թե ինչպես պլանավորել հետազոտությունը, որպեսզի այն լինի առավել հաջողակ, հա, ասում են Ֆրանսիայում լույսը տեսնում մի բրոշուր, որտեղ գրված է 20 ճանաչ բրոշուր, որտեղ գրված է ամեն ինչ փղի մասին, եւ ընդկաստանում 8 տոմանոց հրատարակություն դուրս գալիս որոշ բաներ փղի մասին, հիմա մեզ մոտ այսօր լինելու է առաջին տարբերակը ամեն ինչ հետազոտության մասին, մեկ ժամվա ընթացքում կփորձենք ծածկել ուղղակի հիմնական բազիսային թեմաները, եւ հուսով եմ նաեւ հարց պատասխանի ժամանակահատվածում ձեզ առավել հետաքրքրող թեմաների մասին հարցեր կանչեցնեք եւ ավելի մանրամասն կդառնանք այդ հարցերին։ Ահա, սկսենք հավանաբար մեր այսօրվա բանախոսությունը եւ սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում հետազոտությունը կամ նոր հետազոտությունը, որն է հետազոտություն իրականացնելու իմաստը, նյութերի եւ աղբյուրների համակարգված հետաքննություն եւ ուսումնասիրում, խնդրի վերաբերյալ նոր փաստերի այդ բերելու եւ նոր եզրակացությունների հանգելու համար։ Ինչով է սա տարբերվում լայնորեն տարածված Հայաստանում, լայնորեն տարածված այսպես ասած թեզերից, թե որ մենք ներկայացնում ենք հետազոտություն, սակայն այդ հետազոտագիրը, որն այն թուղթը կամ այն էսեն, որը ներկայացնում, դա իրական հետազոտություն իրենից չի ներկայացնում, հետազոտության նպատակը պետք է հանդիսանա նորության դուրս բերում, այսինքն մի այնպիսի նոր եզրակացության հանգելը, որը որ նախկինում գոյություն չուներ, այսինքն մի նորույթի հանգելը, որը նախկինում գոյություն չուներ։ Մենք շատ հաճախ տեսնում ենք լայնորեն ուսանողների մոտ, նաև որոշ լրագրողների մոտ, որ նրանք փորձում են copy paste անել այլ հեղինակների գրածներ, եւ այդպիսով ներկայացնում են, որ սա իրենց հետազոտագիրն է, եւ սա կարելի համարել essay-ներ նման աշխատանքները, բայց ոչ հետազոտություն, հա։ Եվ հիմա կփորձենք մի փոքր ավելի շատ դասախոսության ընթացքում հասկանալ, թե ինչ է հետազոտությունը։ Մի շատ կարևոր հանգամանքները, որոնց վրա որ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, դա նպատակներն է, թե որն է հանդիսանում նպատակը մարդու կատարելու հետազոտություն։ Առաջին հերթին հետազոտություն իրականացնելու միջոցով մենք փորձում ենք բավարարել մեր ամենակարևորագույն պահանջներից մեկը, հետաքրքրասիրությունը, եւ մյուս կարևոր հանգամանքային է հետազոտություն իրականացնելու, որ այդ հետազոտությունը անհրաժեշտ է, այսինքն գոյություն ունի բաց հարց, գոյություն ունի մարդկանց հետաքրքրող կամ գուցե հետագայում իշա մարդկանց օգտագործվելու նոր գիտելիքի կարիք, եւ այդ պատճառով մենք իրականացնում ենք մեր հետազոտությունը։ Անհրաժեշտ է հաշվի առնել, որ հետազոտությունը ճանաչողական մշտական զարգացման միջոց է։ Հետազոտության միջոցով մենք փորձում ենք մշտապես ընդլայնել մեր գիտելիքների պաշարը, ճանաչել նորովի մեր շրջապատող աշխարհը եւ այն թեմաները, որոնցով որ մենք հետաքրքրված ենք։ Ինչպես նաեւ հետազոտության կարևոր նպատակներից մեկն է հասարակության համար ստեղծել նոր եւ ճշմարտացի գիտելիք, հա։ Իսկ գիտելիքի աղբյուրները կարող են լինել տարբեր, հա, տվյալ պարագայում, երբ մենք ասում ենք ճշմարտացի գիտելիք, մենք պետք է հետազոտության ընթացքում հիմնվենք փաստերի վրա, փաստական հիմքի վրա, հա, եւ հետազոտության իմաստը մեր կայարալու են նրանում, որ այդ հետազոտությունը լինի փաստային, եւ մեր գիտելիքը, որը որ մենք ստեղծենք մեր հետազոտության արդյունքում, լինի փաստային։ Սակայն ոչ միշտ է, որ գիտելիքը լինում է փաստական եւ հիմնված է լինում փաստական հիմքերի վրա, հա։ Օրինակ, աշխարհի արարման, աշխարհի ստեղծման, մարդկության արարման երկու տարբեր մոտեցումներ կարող են գոյություն ունենալ եւ գոյություն ունեն, այսինքն շատ են այդ մոտեցումները, բայց հիմնական երկու ճյուղեր կան, հա, մեկը
այսպես կոչված էվոլյուցիոն ճանապարհն է, որ մարդը առաջացել է կապիկներից էվոլյուցիայի ընթացքում կամ նախամարդը նման է եղել կապիկների, եւ մյուսը դա աստվածային մոտեցումն է, երկուսն էլ գիտելիք են, սակայն մի դեպքում մենք ունենք ավելի փաստահեն գիտելիք, մյուս դեպքում այդ մեր գիտելիքը հիմնված է մեր հավատի վրա, այստեղ լավի ու վատի մասին չէ խոսքը, այստեղ չեն կարող ասել, հա, որ մարդիկ ովքեր որ հավատում են աստվածաշնչյան աշխարհարարմանը, դա ավելի վատ է, քան մարդիկ ովքեր հավատով են լցված, չգիտեմ, ֆրոյդյան տեսությունների նկատմամբ, ամենևին սրա մասին չէ խոսքը, իսկ նրա մասին է, որ գիտելիքը կարող է ունենալ տարբեր մեկնաբանումներ, և գիտելիքի աղբյուրները կարող են լինել տարբեր, կախված մարդկանց աշխարհընկալումից, եւ այստեղ պետք է հիշել, որ մեր նպատակն է ոչ թե հավատի վրա հիմնված հետազոտություն իրականացնել, այլ փաստերի հիման վրա հիմնված հետազոտություն կատարելը, եւ այստեղ պետք է հիշել, որ հետազոտողի հիմնական նպատակներից մեկը հանդիսանում է այն, որ վերբարձրացնի նոր գիտելիք ստեղծի, իսկ դա նաև կապված է մարդու աշխարհընկալման կառուցվածքից, ինչին մենք մի փոքր ավելի ուշ կանդրադառնանք։ Ահա, գիտելիքի երկու ակունքների մասին էի ցանկանում ձեզ հետ խոսել, հա, մեկը այսպես կոչված գիտելիքի իմացաբանական կամ փաստական գիտելիքի աղբյուրն է, հա, այսինքն թե մենք ինչպես ենք գիտելիքը ընկալում, այսպես գիտականորեն սա կոչվում է էպիստեմոլոգիան գիտելիքի, թե մենք ոնց ենք գիտելիք ստանում շրջապատող աշխարհից, հա, մեր գայարանների միջոցով հիմնականում, մեր ականջների միջոցով, մեր քթի միջոցով օտեր ենք զգում, տեսնում ենք, շոշափում ենք, եւ նաեւ կարող ենք զգալ մեր շուրթերի միջոցով, հա, կամ խոսքի միջոցով արտահայտված գիտելիքը զգալ։ Հետազոտության հիմքում պետք է ընկած լինի, պետք է փորձենք հնարավորինս լայնորեն օգտագործել իմացաբանական գիտելիքի աղբյուրները, հավաքագրել հնարավորինս շատ գիտելիք, եւ այնուհետեւ այս ստացված գիտելիքը ֆիլտրել մեր ինտելեկտի միջոցով, մեր ուղեղի միջոցով, իսկ սա արդեն աշխարհի օնթոլոգիա կոչվածն է, հա, մարդու աշխարհընկալումը, թե մենք ինչպես ենք շրջակա աշխարհը ընկալում, թե ինչպիսի գոյաբանական հայեցակարգ է մեր գլխի մեջ տեղավորված, որովհետև տեսնելով նույն իրը, շոշափելով նույն իրը, մենք կարող ենք բոլորովին տարբեր պատկերացումներ ունենալ, թե ինչի հետ մենք գործ ունենք, եւ սա մեծապես կախված է նաեւ մեր մտածողությունից եւ մեր աշխարհընկալումից, ուստի հետազոտություն կատարող անձը պետք է շարունակաբար փորձի ինքն իր վրա աշխատել, հնարավորինս լայնացնել իր աշխարհայացքը, եւ այդպիսով կարողանա առավելագույն արդյունքների հասնել, հա, այսինքն հետազոտությունը դարձին շարունակական process, որի միջոցով ավելի ու ավելի լայնացնի իր աշխարհայացքը։ Ինչի համար է անհրաժեշտ հետազոտություն կատարել, հա, մեզնից ոմանք ուսանողները, ոմանք աշխատում են լրատվության ոլորտում, եւ շատ հաճախ մենք այսպես կոչված կոնսպիրոլոգիական տեսությունների ենք այսօր բախվում մեր իրականությունում, ինչ թույլ չի տալիս հասկանալու, թե ինչ է կատարվում մեր շրջապատում, մասնավորապես այն քաղաքական ճգնաժամի պարագայում, որի մեջ մենք գտնվում ենք այսօր, շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք փաստային հետազոտություններ, որոնք կարող են թույլ տալ մեզ հասկանալ մեր շրջապատում կատարվող իրադարձությունները, հա, փաստային հետազոտությունների ընդլայնումը եւ ավելի շատ պրոֆեսիոնալների կողմից հետազոտությունների իրականացումը կարող են փոխարինել հանրության մեջ պահանջարկ ստացած կամ լայնորեն սպրտված, այսպես ասած, սուրճ նայելու ավանդույթին, չգիտեմ, վախտ նայելու ավանդույթին, որի միջոցով շատ հաճախ մենք տեսնում ենք, որ անգամ քաղաքական կանխատեսումներ են կատարում, հա, չգիտեմ, հնարավոր է մեր այսօրվա լրատվադաշտում հանդիպել աստղաբանների, որոնք փորձում են քաղաքական կանխատեսումներ կատարել, եւ այլն եւ այլն, այսինքն այստեղ որակական հետազոտություն իրականացնելը մեծապես կարող է նպաստել, որպեսզի մենք որպես հասարակություն դառնանք ավելի գրագետ, ավելի կիրթ, եւ ավելի
ամբողջական պատկերացում կազմեն կային իրադարձությունների մասին, որոնք կատարում են մեր շրջապատող իրականության մեջ։ Այստեղ դարձյալ լավի վատի մասին չէ խոսքը գնում, որովհետև կոնսպիրոլոգիական տեսությունները սպրված են ամբողջ աշխարհով, այսօր երբ որ ինֆորմացիան չի ֆիլտրվում միջև մարդկանց հասնելը, տարբեր սոցիալական հարթակներում կարող են իհայտ գալ շատ տարբեր կոնսպիրոլոգիական տեսություններ, որոնց դեմն առնելու միակ ճանապարհը դա գրագիտության բարձրացումն է անշուշտ, հա, որովհետև եթե նախկինում 30 տարի առաջ, երբ որ զանգվածային լրատվամիջոցները հերոստատեսության և թերթերի միջոցով էին միայն հասնում դեպի մարդկանց և գոյություն չուներ սոցիալական մեդիան, ինֆորմացիան առավել ֆիլտրված էր կնում, այսինքն հիերարխիան ավելի շատ էր և լրագրողի կողմից հավաքագրված նյութը պետք է նախանցներ խմբագրի ձեռքի տակով, այնուհետև միայն եթե նրան թույլ տային այդ նյութը հասներ ունկնդիրներին, իսկ այսօր սոցիալական մեդիայի պայմաններում յուրաքանչյուր բլոգեր կարող է մտնել և ստեղծել ինֆորմացիոն նոր ալիքներ և դրա միջոցով նաև մանիպուլացնել հասարակական կարծիքը, ինչպեսի մենք տեսնում ենք, հա, շատ դեպքերում նաև Հայաստանում այսօր։ Ուստի որքան շատ լինի որակապես բարձր փաստային հետազոտությունները, որոնք առավել հիմնովին կբացատրեն իրականության մեջ գոյություն ունեցող խնդիրները, այնքան ավելի քիչ տեղ կմնա մանիպուլյացիաների համար։ Հիմա երկու կարևոր հարցերի ևս փորձենք կադրադառնալ, պետք է արդյոք հետազոտողը լինի սիրված և հայրենասեր, հա, որովհետև շատ երբեմն պատահում է, որ մարդիկ հետազոտություն իրականացնելիս փորձում են թաքցնել այն արդյունքները, որոնք որ իրենք իրականում ստացել են, և փորձում են ներկայացնել այնպիսի արդյունքները, որոնք ավելի հանրահաճոյք կլինեն, հա, այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե որն է իրականում առաքելությունը հետազոտողի, ինչում է նրա հայրենասիրությունը կայանում, այդ հայրենասիրությունը կայանում է ոչ թե նրանում, որ հետազոտողը ներկայացնի այնպիսի տվյալներ, որոնք որ հանրահաճոյք կլինեն, հա, օրինակ ասելու եմ, չգիտեմ, աշխարհի ամենահզոր բանակն ունենք, այլ ներկայացնի այն խնդիրները, որոնց որ ինքը առնչվել է, կատարի այն բացահայտումները, որոնց հետ որ ինքը առնչվել է, և արդարացիորեն ներկայացնի, այդպիսով նաև փորձի հետագայում շտկել այն բացթողումները, որոնք որ գոյություն ունեն հասարակության մեջ կամ կոնկրետ ոլորտներում, հա։ Երկրորդը դա հետազոտողի, այսպես ասած, ցանկությանն է, որ լինի սիրված ինքը, պետք է շատ հստակ հասկանանք, որ հետազոտողի առաքելությունը կայանում է նրանում, որ ինքը բացահայտի փաստային գիտելիք ստեղծի և ոչ թե լինի սիրված, որովհետև նա չի գնում պոդիումի վրա և նա, չգիտեմ, շոումեն չէ և նրա նպատակը չպետք է հանդիսանային, որ ինքը դառնա սիրված։ Այժմ փորձենք անդրադառնալ, թե ինչից պետք է խուսափի հետազոտողը, այս սա էթիկական այն նորմերն են, որոնց որ հետազոտության ընթացքում ցանկացած հետազոտող պետք է հետևի և իր հետազոտությունը կատարի բարեխղճորեն, այսպես ասենք, որպեսզի նա վստահություն ստեղծի մարդկանց մոտ և որպեսզի իր, այսպես ասած, նաև կարիերայի ընթացքում նա կարողանա ավելի մեծ հաջողությունների հասնել և ոչ թե մշտապես մնա այն աստիճանի վրա, որից որ նա սկսել է։ Ինչից պետք է խուսափի հետազոտող։ Առաջին հերթին անհրաժեշտ է այստեղ առանձնացնել խարդախություններ, այն հանգամանք, որ հետազոտողը պետք է խուսափի խարդախություններից ամեն կերպ, չփորձի նենգափոխել իր բացահայտումների մտքերը, չփորձի երբևէ շանտաժի ենթարկել իր հետազոտագիրը գրելու ընթացքում կամ դրա արդյունքները հրապարակելու համար որևէ մեկին շանտաժի երբևէ չփորձի ենթարկել, որովհետև սա կլինի հակա ոչ միայն քրեորեն պատժել, նաև հակաէթիկական։ Երկրորդ հանգամանք հետ այն, թե ինչից պետք է խուսափի հետազոտողը, դա կիսաճշմարտություններն են, այսինքն երբ որ մենք գտնում ենք տրամաբանական շղթայի որոշ հատվածը և բաց ենք թողում նաև մյուս հատվածը ներկայացնելով մեր կողմից ներկայացվող գիտելիքը որպես ոչ թե գիտելիք, այլ փորձեմ օրինակների վրա հիմնվել, հա,
թե ինչ են իրենից ներկայացնում կիսաճշմարտությունը։ Օրինակ 2001 թվականին, եթե չեմ սխալվում, տեղեր ունենում Հայաստանի սահմանների վրա տեղի էին ունենում Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումները, եւ մեր լրատվական թերթերից մեկում լույս տեսավ հետեւյալ հոդվածը, որի բովանդակությունը հետեւյալն էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները հանդիպել են, նրանք միասին Վրանում քննարկում են ունեցել, նրանց թիկնազորի պետերը առանց գրկա խառնվել են եւ ջերմորեն զրուցել, եւ վերջում Ղարաբաղը Հայաստանի նախագահը վաճառել է։ Ինչ է ստացում, այնուհետեւ դրա այս հրապարակումից հետո տեղի ունեց հետազոտությունը ցույց տվեց, որ իրականում այո, հանդիպել էին նախագահները, նրանք Վրանում քննարկում էին ունեցել, պարզվեց նաեւ, որ նրանց Թիկնազորի պետերը նախկինում համադասարանցիներ էին եղել եւ միմյանց ճանաչել էին, եւ այս հանդիպման ընթացքում միմյանց հետ խոսել էին, բայց սրանից եզրահանգություն եզրահանգում կատարել, որ նաեւ Ղարաբաղը վաճառվել էր, միանշանակ ճշմարտացի եւ ճշմարտացի չէր, հա։ Այն նույնը հիմա է տեղի ունենում, հա, այսինքն 2020 թվականի պատերազմից հետո մենք գործ ունեցանք նման կիսաճշմարտությունների սպորտման հետ, այն բանով պայմանավորված, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները հանդիպել են, փոխանակվել են որոշակի թղթերով եւ արդյունքում որոշ լրատվամիջոցների կողմից մանիպուլյացիա տեղի ունեցա, որտեղ ասում էին, որ Ղարաբաղը արդյունքում վաճառվել էր։ Երկու պարագաներում է մենք գործ ունենք կիսաճշմարտությունների հետ, եւ որտեղ որոշ փաստեր իրողություններ են, սակայն դրանցից բխող եզրակացությունները չեն համապատասխանում իրականությանը, հա։ Մյուս շատ կարևոր հանգամանքն դա հետազոտողի համար նաեւ, որ վեզի հետազոտողը ամեն կերպ փորձի խուսափել էր իրանքնից և տվյալների կեղծումից։ Տվյալների կեղծումը երբեմն հանդիպում է ինչպես լրագրողների, այնպես էլ մեր օրերում նաև ակադեմիական հետազոտագրերի մեջ, այսինքն փորձում են մանիպուլացնել հանրային կարծիքը, եւ այդպիսով նաեւ իրենց կողմից ստացված տվյալներն են փորձում կեղծել, հա։ Սա շատ-շատ կարևոր հանգամանք է, որպեսզի մենք հետագայում ներկայացնենք այն տվյալները մեր հետազոտությունների միջոցով, որոնք որ իրականում գոյություն ունեն։ Մյուս կարևոր հանգամանքն է, որպեսզի հետազոտողը ամեն կերպ խուսափի գրագողությունից։ Ինչ է գրագողությունը իրենց ենթադրում, հա, երբ որ մենք վերցնում ենք ինչ-որ մեկի կողմից տպված տեքստ և դրանից մի հատված տպագրում ենք մեր հոդվածի մեջ և հողում չենք տալիս կամ չենք նշում տեքստի մեջ, թե որտեղից ենք մենք վերցրել այս հատվածը, սա գրագողություն է համարում, կամ եթե մենք copy-paste չենք անում, այսպես ասած, բայց կարդում ենք որևէ այլ հեղինակի մոտ տվյալ միտքը և այդ միտքը մենք մեզ մոտ ենք ներկայացնում առանց նշելու, որտեղ ենք մենք կարդացել, սա եւս գրագողություն է համարում, հա, եւ ամեն կերպ պետք է խուսափել նման գրագողություններից։ Շատ կարևոր հանգամանք է նաեւ հետեւյալը, որ այնինչ որ շատ լայնորեն տարածված է այսօր մեր զանգվածային լրատվամիջոցների մոտ, դա Facebook-յան ստատուսների copy-paste-ն է, սա իհարկե գրագողություն չէ, բայց նաեւ հետազոտության հետ որևէ կապ չունի, հա։ Մյուսը գաղտնիության բացահայտումն է, բայց սրան մենք դերկական դրադառնանք ավելի ուշ, երբ խոսենք հարցազրույց անցկացնելու մասին, այս այնուամենայնիվ այստեղ եւս շատ կարևոր հանգամանք է հանդիսանում, որ եթե դուք ձեր հետազոտության ընթացքում հարցազրույց եք իրականացրել եւ հարցազրույցի ժամանակ ձեզ հետ այն մարդում հետ հարցազրույց եք անցկացրել, խնդրել է, որպեսզի դուք չբացահայտեք իրան, այստեղ պարտադիր պայման է, որպեսզի դուք չբացահայտեք նրան, հա, չի կարելի նման կերպ արվել, կամ դուք որպես լրագրողներ եւ որպես ուսանողներ, ովքեր նաեւ ապագայում ակտիվ հասարակական կյանքով են ապրելու, կարող եք ներկայգտնվել որոշ քննարկումների, որտեղ որ կլինի այսպես կոչված off the record կամ առանց ձայնագրության, հա, այսպես շակերտների մեջ առանց ձայնագրության քննարկումներ, որի իմաստն այս այդ քննարկման մեջ է, եւ եթե դուք անգամ լրագրող եք եւ հրավիրված եք այդտեղ, բայց ես խնդրում եմ, որ չհրապարակեք այդ քննարկման ընթացքում
քննարկող առարկան եւ մարդկանց կողմից հնչեցվող կարծիքները, ուրեմն անհրաժեշտ է չչարաշահել վստահությունը եւ չհրապարակայնացնել այդ քննարկման ընթացքում քննարկված նյութերը, հա, որովհետեւ հաջորդ անգամ ձեզ պարզապես նման քննարկման չեն հրավիրի։ Ուրիշ բան է, եթե քննարկման ընթացքում դուք, չգիտեմ, թույլտվություն վերցնեք առանց բացահայտելու, թե ում կողմից ինչ միտք է այնտեղ քննարկվել եւ որոշակյուն հրապարակայնացնեք թույլտվություն ունենալու պարագա, բայց եթե ձեզ հրավիրում են այսպես կոչված chat mouse ֆորմատով կամ of the record այսպես կոչված ձայն առանց ձայնագրության ֆորմատով քննարկումների, ապա տվյալ պարագայում պետք է հիշենք, որ անհրաժեշտ է խոսապել հրապարակայնացնելուց այդ քննարկումները։ Այստեղ դարձել հարցազրույցների մենք վերջում կանդրադառնանք, շատ կարևոր է, որպեսզի մենք հետազոտություն իրականացնելիս մեր եսը, մեր քաղաքացիական դիրքորոշումը թողնենք մի կողմում եւ մեր հետազոտությունը կառուցենք ամբողջությամբ օբյեկտիվորեն կամ այնքանով, որքանով դա հնարավոր է, հա, կողմնակալություն չանենք հետազոտության ընթացքում։ Շատ կարևոր է նաեւ հետազոտություն իրականացնելու ժամանակ կեղծ հավասարության նշաններ չդնել, հա, այսինքն շատ հետազոտողների կողմից կամ թե լրատվական, թե ակադեմիական հետազոտողների կողմից, երբ փորձում են որևէ օրինակ հակամարտություն լուսաբանել, նրանք փորձում են, այսպես ասած, պրոֆեսիոնալիզմ պահելու եւ անկողմնակալ լինելու համար հավասարության նշաններ դնել հակամարտող երկու կողմերի միջև, հա, դա կարող է լինել, չգիտեմ, կուսակցական հակամարտություն կամ էթնոքաղաքական հակամարտություն, երկու պարագաներում էլ այստեղ շատ բարդ է հասկանալ, թե որտեղ է կողմնակալության եւ կեղծ հավասարության նշաններ դնելու միջև տարբերություն, հա, փորձեմ օրինակի վրա ներկայացնել, որպեսզի ավելի հասկանալ լինի ձեզ, թե ինչի մասին է խոսքը։ Օրինակ, վերջին 44 օրյա պատերազմի ընթացքում մենք տեսանք, որ շատ արևմտյան եւ նաեւ ռուսական լրատվամիջոցներ կամ համաշխարհային միջազգային լրատվամիջոցներ հակամարտությունը լուսաբանելիս փորձում են երկու կողմերին միջև էլ դնել հավասարության նշաններ, ասելով, որ հա, տեսեք, ռմբակոծվեց Ստեփանակերտ, մյուս կողմից ռմբակոծվեց Գյանջան, կրակեցին այսպիսի զենքերով այս կողմից, կրակեցին այնպիսի զենքերով այն կողմից, այս մի երկրի նախագահ այսպիսի հայտարարություն արեց, պատասխան կամ մյուս երկրի վարչապետ նման հայտարարություն արեց, հա, այսինքն փորձ էր կատարում կամ իրականում դրվում էր հավասարության նշան եւ մարդիկ, ովքեր որ հակամարտություն ից տեղեկություն տեղեկացված չէին, ովքեր չունեին բազային գիտելիքներ, չէին հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Օրինակ, Ադրբեջանի կողմից օգտագործում էր, մենք սկսել ենք հակագրող, եւ սա որոշակիորեն որոշ դատավորիչների կողմից ներկայացում են հենց այդպես, մենք սկսել ենք հակագրող, հա, եթե կոնտեքստին չի դիրապետում որևէ մարդ, ապա նրա համար բավականին բարդ է հասկանալ, թե իրականում ինչ է կատարվել, ով է սկսել պատերազմը վերջ-վերջո։ Այսինքն նրանք փորձում էին կողմնակալությունից խուսափել, չներկայ որպեսզի չասեին դուք հայամետ եք կամ չգիտեմ դուք կաշառված եք, այդ պատճառով փորձում էին հավասարության նշաններ դնել, ինչի արդյունքում ևս իրականությունը չէր արտացոլում եւ այն գիտելիքը, որ հասնում էր իրենց ուն կնդրողին, ամբողջությամբ չէր ներկայացնում պատկերը, թե ինչ էր կատարվում։ Եվ շատ կարևոր է, որ ձեր հետազոտությունների մեջ, եթե դուք հետազոտագրեր եք գրելու, փորձեք խուսափել անտրամաբանական համեմատություններից, հա, եթե օրինակ փորձում ենք համեմատել, չգիտեմ, Հայաստանի եւ Վրաստանի բանակ մարտունակությունը, այսպես ասենք, հա, ապա այդ պարագայում պետք է համատել բանակը բանակի հետ եւ ոչ թե օրինակ Հայաստանի բանակը, չգիտեմ, Վրաստանի ներքին գործերի նախարարության ներքին զորքերի հետ միայն, հա, որովհետեւ պետք է հավասարապես չափելի լինեն այն երկու առարկաները, որոնք որ մենք համատում ենք միմյանց հետ, կամ նույն գործիքով համատենք միանման առարկաներ եւ ոչ թե տարբեր առարկաներ բոլորը մեկ-մյուսից։ Հետազոտության մեթոդաբանությունը պետք է լինի համակողմանի եւ ամբողջական, այսինքն հետազոտությունը պետք է կատարենք այնպիսի եղանակ
կներով, որը թույլ կտա ուրիշների վստահություն ցուցաբերել օգտագործված մեթոդների եւ դրանց փոխ արդյունքների նկատմամբ։ Այսինքն մեր հետազոտությունը կատարելիս պետք է ուշադրություն դարձնենք այն տրամաբանական կապերի միջև, որը որ գոյություն ունի մեր կողմից բացահայտված փաստերի եւ այդ փաստերի հիման վրա կատարած եզրակացությունների վրա։ Եվ հետազոտությունը պետք է արտացոլի թափանցիկության եւ համակարգայնության հատկությունները, այսինքն թափանցիկություն ասվածը մեթոդները լինեն հասկանալի եւ արտացոլի դրամաբանական պատճառ հետևանքային կապը, այսինքն այն մենք նաեւ մեր հետազոտագրերի մեջ պետք է ներկայացնենք, թե ինչպես են եկել այն եզրակացություններին, որին որ եկել են, հա ինչ մեթոդ են կիրառել, ինչպես են համատություն, չեմ արդյունք մենք համատություն են կատարել կամ նշում ենք, հա, այսինքն հետազոտագրի մեջ մենք ուսումնասիրել ենք, ահա այս աղբյուրները համատել ենք սասրա հետ եւ դրա հիման վրա եկել ենք այս եզրակացության։ Եվ այս մեթոդները պետք է լինեն թափանցիկ եւ տրամաբանական կապը պետք է աշխատի, հա։ Անհրաժեշտ է կարդալ, անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, երբ մենք հետազոտություն ենք իրականացնում նաեւ աղբյուրներին։ Այսինքն, եթե մենք որևէ տեղ տեսել ենք տեքստ, որը որ մենք այդ տեքստը չենք ընկալում որպես տեքստ, այլ պետք է ուշադրություն դարձնենք, թե ում կողմից է գրվել կամ ում կողմից է արտասանվել այդ խոսքը, որը որ գրվա այն մտքերը, որոնք որ գրված են կամ արտասանված են այդ մարդու կողմից, թե ով է տվյալ անձնավորություն, ինչ անկամանքներում է այս միտքը արտասանվել կամ գրվել, որտեղ, ում կողմից։ Այսինքն մենք աղբյուրներին պետք է ուշադրություն դարձնենք, որովհետև ինքնին միտքը առանց կոնտեքստի հասկանալ երբեմն մեզ կարող է տանել դեպի մոլորությունների։ Նաև հետազոտությունը շարունակական գործընթաց է, և եթե մենք հետազոտություն ենք իրականացնում և նոր փաստեր ենք ի հայտ բերում մեր հետազոտության ընթացքում, որոնք սկզբնական շրջանում մեզ համար փակ էին կամ մենք չգիտեինք դրանց մասին, ապա անպայմանորեն անհրաժեշտ է վերագնահատել ավելի վաղ կատարած եզրակացությունները, հա։ Այսինքն, օրինակ, եթե մենք կարծում ենք, որ գիտեմ, օրինակ, Որոտան գյուղի ճանապարհը լավը չէ, որովհետև Որոտան նախնական ըստ մեր նախնական վերսիայի, որովհետև կորպցիոն մեխանիզմ էր աշխատել եւ այնտեղ ասֆալտի մի հատվածը գողացել էին, հա, եւ եթե դրան այդ մեր նախնական, այսպես ասած, հիպոթեզներ, եւ եթե մենք դրանից հետո գնում ենք հետազոտություն ենք իրականացնում եւ հասկանում ենք, որ մեր նախնական կանխավարկածը այնքան իրականությանը չէր համապատասխանում եւ այնտեղ ասֆալտի որակը վատն է, օրինակ, որովհետեւ կլիմայական փոփոխությունները շատ մեծ են, եւ կամ աճի ասֆալտը պատվել ոչ թե այն պատճառով, որ գումարներն են կորպցիոն մեխանիզմով անհետացել, այլ այն պատճառով, որ որևէ կապալառու չի մասնակցել մրցույթին եւ այլն, այս ամենը պետք է մենք ազդի նրա վրա, որպեսզի մենք վերանայենք մեր նախնական կանխավարկածը եւ փորձենք ճշմարտացի գիտելիք ստեղծել, հա, այսինքն արդյունքը մեր հետազոտության պետք է լինի հետեւյալը, որ մենք այն իրական պատճառը բարձրաձայնենք, թե ինչու չէր ասֆալտ ապատվել Որոտանի փողոցներուն, հա, ինչն է խանգարել, որպեսի կապալառուները մասնակցեն մրցույթին, ինչու բավարար գումար չի եղել կամ չգիտեմ ինչու բավականաչափ թափանցիկ մրցույթ չի այդարվել, գուցե որովհետև չկար օրինակ տեխնիկական մասնագետ, ով կարող էր այդ մրցույթը գլուխ բերել եւ ներկայացնել եւ այլն եւ այլն, հա, այսինքն նոր հանգամանքները մենք պետք է աշխի առնենք եւ այդ նոր հանգամանքների վրա կատարված մեր եզրակացությունները պետք է փոփոխվեն։ Այո, շատ կարևոր է ստեղ նաեւ իմանալ, որ հետազոտություն իրենից ոչ միայն տեխնիկական հմտություններ է ենթադրում, այսինքն թե ինչպես գրել տեքստ եւ այլն, այլ նաեւ որոշակի աշխարհայացք, եւ այդ աշխարհայացքը ստեղծելն է, որ շատ ավելի դժվար է, քան տեխնիկական
գիտելի քնել ստանալը, հա, այսինքն եթե մենք չունենք հետաքրքրասիրություն, եթե մենք չենք կարողանում տեսնել առարկան համակողմանը իրեն նրա բոլոր կողմերից եւ խնդիրը նրա բոլոր կողմերից, ապա այստեղ մենք ավելի շատ բարդություններ կունենանք եւ այդ իսկ պատճառով դարձան անհրաժեշտ է ավելի շատ ինֆորմացիա ստանալ եւ կարդալ շարունակականորեն։ Այստեղ կարևորը, որպեսզի մենք որպես ապագա հետազոտողներ կամ մեր հետազոտությունը իրականացման ընթացքում միշտ հիշենք, որ մենք ունենք մեկ պարտականություն, դա մեր աշխատանքը մաքսիմալ օբյեկտիվորեն եւ արդարացիորեն կատարելն է, զերծ մնալով բոլոր հետազոտողի համար այն արգելված կետերից, որոնց մասին խոսեցինք նախկինում, հա։ Դե մեր պրոֆեսիոնալիզմը պետք է դասավորվի մեր աշխատանքի բարեխիշտ կատարման մեջ եւ մեր օրերում բարեբախտաբար, եթե մեր աշխատանքը բարեխիշտորեն կատարում ենք եւ օրինակ աշխատում ենք կամ աշխատանքի ենք ընդունել մի այնպիսի լրատվամիջոցում կամ չգիտեմ այնպիսի խմբի մեջ ենք աշխատում, որտեղ խմբի ղեկավարը մեզնից պահանջում է, որպեսզի մենք խեղենք այն արդյունքները, որոնց հետազոտության արդյունքները, որոնց որ հանգել ենք, կամ օրինակ չգիտեմ, վերցրել է խմբագիրը այն լրատվամիջոցի, որում աշխատում ենք եւ փորձում է ձեզ իր գաղափարական մոտեցումը պարտադրել, ապա տվյալ պարագայում որպես պրոֆեսիոնալ հետազոտողն է շատ ավելի լավ կլինի կամ ավելի արդարացի կլինի, որպես հրաժարվենք նման մոտեցումից, որովհետև երկարաժամկետ հեռանկարում որպես հետազոտողներ մենք հաջողելու ենք, իսկ այդ խմբագիրը կամ այն մարդը, որ կփորձի իր գաղափարական համոզմունքները պարտադրել օբյեկտիվ եւ վերդնել օբյեկտիվ իրականությունից եւ հետազոտության արդյունքներից, նա այնքան հաջողության չի հասնի։ Առավելագույնը, որը որ կարող է պատահել օբյեկտիվ աշխատանքի պարագայում, դա, չգիտեմ, աշխատանքից հեռացումն է, ինչ այնքան էլ մեծ ողբերգություն չեմ մեր օրերում, ի տարբերություն, չգիտեմ, 1937 թվականի, երբ օբյեկտիվ աշխատանք կատարող մարդիկ հայտնում էին Սիբիրում կամ գնդակահարվում էին, հա, այսօր հնարավոր է մեր պրոֆեսիոնալ աշխատանքի միջոցով հասնել հաջողությունների, այնինչ նախկինում դա կարող էր քրեական հետապնդելի առարկ լինել։ Հիմա եկանք շատ կարևոր հատվածի, թե ինչպես ընտրել հետազոտության թեմա։ Եվ շատ կարևոր ժողովրդյան, որ երբ որ մենք փորձում ենք ինչ-որ բան հետազոտել, մենք պետք է անպայմանորեն հիշենք, որ մեր հետազոտության թեման, մեր հետազոտության առարկան մեզ համար հետաքրքիր պետք է լինի, որովհետև եթե ինչ-որ մի բան ենք հետազոտում, որը որ մեզ հետաքրքիր չէ, ապա մենք դրա միջոցով որևէ հաջողության չենք հասնել, հա, մեր տարերք չի հանդիսանալու եւ մեր ձգտումը շատ ցածր է լինելու, որպեսզի մենք ստեղծենք նոր գիտելիք այդ առարկայի մասին։ Շատ կարևոր է նաև, որ այն առարկան, որը որ դուք պատրաստվում եք հետազոտել, դուք դրա մասին ունենաք որևէ նախնական գիտելիք եւ հնարավորություն ուսումնասիրելու համակողմանիորեն, այսինքն բոլոր կողմերից տվյալ առարկան ուսումնասիրել։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի այս առարկան գոնե այն ժամանակ, երբ որ մենք նոր ենք սկսում հետազոտություն իրականացնել, հնարավորինս նեղ եւ հնարավորինս փոքր թեմայի վերաբերվի, հա, օրինակ եթե մենք փորձում ենք հետազոտություն կատարել երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, որպես այդպես, մենք պետք է հասկանանք, որ մենք լինելով Հայաստանում, չունենալով օրինակ արխեոլոգիական հետազոտություններ իրականացնելու հնարավորություն եւ չունենալով այնպիսի մեծ գիտելիքներ, ինչպեսին մեծ բազա գիտելիքների, մենք, չգիտեմ, օրինակ 2 ամսվա ընթացքում չենք կարող երկրորդ համաշխարհային պատերազմի մասին որևէ այնպիսի հետազոտություն կատարել, որը որ նոր գիտելիք է այդ բերի, հա, այսինքն մենք կարող ենք մաքսիմում էսեյ գրել այդ մասին, բայց նոր գիտելիք ստեղծել, նորույթ բերել չենք կարողան, այդ իսկ պատճառը շատ ավելի, կամ եթե մենք վերցնում ենք, օրինակ, չգիտեմ, սկսնակ լրագրող ենք եւ վերցնում ենք այնպիսի թեմայի լուսաբանում, որը որ մեզ համար հասանելի չէ, մենք եւ ունենք սահմանափակ հնարավորություններ, օրինակ, չգիտեմ, համաշխարհային քաղաքականության վերաբերյալ, ապա մենք ձախողում ենք, շատ ավելի
կարևոր կլինի վերցնել մի փոքր գյուղում օրինակ լուսավորվածության խնդիրը, թե չգիտեմ օրինակ ծովագյուղում փողոցները ինչու լուսավորված չեն, հա, եթե մենք ծովագյուղի բնակիչ ենք, օրինակ մենք հարավանությամբ ենք գտնվում եւ այս խնդիրը կարող ենք համակողմանիորեն ուսումնասիրել, հա, այսինքն մենք կարող ենք մի կողմից հարցազրույցներ իրականացնել ծովագյուղում նրա գյուղապետանի հետ եւ բնակիչների հետ, մյուս կողմից մենք կարող ենք մենք կարող ենք ստուգել էլեկտրացանցերի տվյալները եւ այլն, այսինքն համակողմանիորեն կարող ենք ստուգել այս թեման, հասկանալ թե ինչու տեղի ունենում ինչու լուսավորված չեն ծովագյուղի փողոցները եւ լուծում առաջարկել վերջի վերջո, թե ահա այսինչ պատճառներով, ինչպես այս գործողությունների միջոցով ինչպես կարելի է ծովագյուղի լուսավորությունը ապահովել, հա, չգիտեմ, ներդնելով նոր մեխանիզմներ, որոնք որ նախկինում չէին դիտարկվել։ Եվ այստեղ դուք կունենաք նախ նորություն, որը որ նախկինում գոյություն չուներ, շատ ավելի հետաքրքիր հետազոտություն, որ իրենից իր մեջ այդ նորույթը կպարունակ, եւ դուք կտակ նաեւ ինչ-որ մի փոքր, բայց որևէ հարցի լուծում, այսինքն ոչ թե փիլիսոփայական այսպես էսեկ ունենաք, այլ կունենաք հետազոտագիր, որը հիմնված է փաստային հիմքի վրա եւ որը որոշ խնդրի լուծում է առաջարկում, հա։ Մյուս շատ ոչ ամենակարևոր, բայց նաև կարևոր թե հատվածներից մեկը հետազոտության թեման ընտրելիս, դա այն է, որ ձեր հետազոտության թեման իրենից ներկայացնի որոշակի գլուխ կոտրում, օրինակ չնայած այն հանգամանքին, որ Հայաստանում վերջին տարիներին սուբվենցիաների միջոցով շատ մեծ ճանապարհներ են կառուցապատվում, դարձյալ նորից ծովագյուղի վրա օրինակը բերենք, հա, ծովագյուղի փողոցները շարունակում են մնալ քանդված վիճակում, այսինքն այստեղ առաջացավ որոշակի գլուխ կոտրուկ, որովհետև եթե մենք հետազոտության վերնագիրը այսպես կամ թեման ընտրում ենք զուտ, որ ինչու ասֆալտապատված չի, չգիտեմ, այսինչ գյուղի փողոցը, այնքան էլ տրամաբանական չի լինում, իսկ երբ որ մենք վերում ենք արդեն մի կողմից փաստարկ եւ հակափաստարկ եւ դրանց միջև ենք փորձում կառուցել մեր թեման, հա, այսինքն այսինչ մարսը ստացել է այսքան միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր իրականացնելու դրամաշնոր, բայց միաժամանակ այնտեղ որոշ կարևոր գյուղերի ճանապարհները չեն կառուցապատվել, այսինքն այստեղ երկու միմյանց հակասող փաստերի միջև ենք փորձում ենք լուծումը գտնել, թե ինչու այդպես։ Հիմա փորձենք շատ արագ անդրադառնալ նաև հետազոտության պլանավորման փուլերին, թե ինչպիսի փուլերով է փուլերով պետք է մենք ինչպես պլանավորենք հետազոտությունը, հա։ Նախ եւ առաջ հետազոտության մասին մենք ունենում ենք կանխավարկած, այսինքն տվյալ պարագայում ես մի փոքր ավելի գյուղատնտեսական ոլորտից օրինակ եմ նշել, բայց որքի մկատներով դաշտը մշակելու պարագայում կարելի ավելի լավ արդյունք ստանալ, քան բնական հումուսով հագեցած դաշտում։ Հա, նույն հիպոթեզը չգիտեմ, կարող ենք ունենալ մեկ այլ բանի մասին, որ օրինակ չգիտեմ, ժողովրդավարական ճանապարհով ընտրված իշխանությունները ավելի էֆեկտիվ են, քան ոչ ժողովրդավարական ճանապարհով նշանակված իշխանությունները, հա, սա որպես մեր կանխավարկած ենք վերցնում, այնուհետև մենք անցնում ենք դեպի և առաջին հատվածը դա կանխավարկածներ, հա, երկրորդ հատվածը կոչվում է օպերացիոնալիզացիա կամ վերացական հասկացությունից մասնավորեցում։ Տվյալ պարագայում, եթե մենք ասում ենք հիմնական կատներով դաշտի մշակելու պարագայում կարելի ավելի լավ արդյունք ստանալ, քան բնական հումուսով հագեցած դաշտում, օպերացիոնալիզացիայի ժամանակ մենք ավելի հստակեցնում ենք, թե ինչ նկատի ունենք ավելի լավ արդյունք ասելով, հա։ Չգիտեմ, եթե օրինակ մենք Եգիպտացորեն ենք ցանում 100 հեկտարնոց դաշտում եւ քիմիկատներով ենք հագեցնում, մենք ստանում ենք 10 անգամ ավելի շատ արդյունք, իսկ եւ դա արժանում է նաեւ 5 անգամ ավելի թանկ, որովհետեւ քիմիկատներ գնելը ավելի թանկ է մեզ համար, իսկ բնական հումուսի պարագայում ավելի էժան է լինելու։
Եվ այս այսինքն տվյալ պարագայում մենք ունենում ենք ավելի հստակեցնույն նաև ժողովրդավարական եւ ոչ ժողովրդավարական համակարգերի մասին, երբ որ մենք փորձում ենք օպերացիոնալիզացիա իրականացնել, մենք նշում ենք, թե ինչ նկատի ունենք ավելի էֆեկտիվ կամ ավելի շահավետ ասելով, հա, տվյալ պարագայում, օրինակ, չգիտեմ, ժողովրդավարական համակարգի պայմաններում շուկայական հարաբերությունները առավել ազատ են, ինչը հանգեցնում է մրցակցային հարաբերությունների, ինչը իր հերթին հանգեցնում է տնտեսական առավել ակտիվ կյանքի։ Եվ երրորդ քայլը, որը մենք արդեն պետք է կատարենք, դա այսպես ասած ինստրումենտալիզացիան է, արդեն դիտարկում կատարելու քայլերի ճշգրտումը եւ գործիքների մասնավորեցումը, ինչի միջոցով մենք չափում ենք իրականացնել, որովհետեւ մեր նպատակը հետազոտության դա նախնական մեր կանխավարկածի չափումն է, թե արդյոք ճշմարտացիր, հա, այն կանխավարկածը, որը մենք ներկայացնում ենք, այսինքն այս պարագայում արդեն երբ մենք ունենք գործիքներ չափման, օրինակ քիմիկա դաշտը չափելու պարագայում այդ գործիքները կիլոգրամներն են եւ դրամական միջոցներ, հա, այսինքն ծախսը հաշվարկելու, ինչպես նաեւ օրինակ մարդկային աշխատանքը հաշվարկելու միջոցներ, հա, այսինքն քիմիկատներով հագեցնելու պարագայում մենք ունենում ենք 10 անգամ ավելի շատ ծախս քիմիկատները գնելու պարագայում, քան մենք ունենայինք բնական հումուսով պարարտացնելու պարագայում։ Քիմիկատների պարագայում մենք ավելի քիչ մարդկային աշխատանք ենք ունենում, օրինակ մենք ունենք 10 աշխատող, որոնք 5 օր են աշխատելու, այնիհ բնական հումուսով պարարտացնելու պարագայում մենք ունենալու ենք 100 աշխատող, որոնք 5 օր պետք է աշխատեին, դիցուք, հա, եւ արդյունքների մասով, արդյունքում մենք քիմիկատներով պարարտացնելու պարագայում ստացանք 100,000 դոլարի եկամուտ, այնինչ բնական հումուսով պարտասնելու պարագայում մենք կստանայինք 20,000 դոլարի եկամուտ։ Եվ արդյունքում արդեն հաշվարկի միջոցով մենք կարողանում ենք չափում իրականացնել եւ գտնում ենք մեր հիպոթեզի եւ մեր կանխավարկածի եւ վերջնական չափան միջև տարբերությունները։ Հնարավոր է, որ մենք նաեւ սխալվենք, հա, այսինքն մենք ունենք կանխավարկած, որով մենք ասենք, որ ժողովրդավարական համակարգերում տնտեսություններն առավել ամուր են լինում, իսկ այնուհետև մենք երբ որ կատարենք չափում, հասկանանք, որ այնքան էլ այնպես չէ, եւ օրինակ Չինաստանի, որ սա բացարձակ ճշմարտություն չէ, եւ ոչ ժողովրդավարական Չինաստանի տնտեսությունը ավելի էֆեկտիվ է գործում, քան օրինակ ժողովրդավարական Կանադայի տնտեսություն, հա, սրանք հիպոթետիկ օրինակներ են վերում պարզապես ժողովրդը։ Այսինքն հնարավորություն ենք ստանում մեր կանխավարկածը վերջում չափելու եւ վավերացում, հա, սա եւս շատ կարեւոր մի հատված է եւ այստեղ մի փոքր մեկ այլ օրինակ կբերեմ, հա, այսինքն վավեր լինելու համար չափում պետք է լինի համապարփակ եւ ամբողջական, այսինքն սոցիալ, օրինակ, սոցիալական ծառայության որակը չափելու համար երկու բնակավայր, Աբովյան քաղաքը եւ Արենի գյուղը միմյանց հետ, եւ ասում ենք, որ Աբովյանում կա 700 ուսուցիչ, իսկ Արենում կա 17 ուսուցիչ, հետեւաբար սոցիալական ծառայությունների որակը Աբովյանում ավելի բարձր է, կամ կրթության որակ Աբովյանում ավելի բարձր է, քան Արենիում, մենք սխալի ենք հանգում, հա, որովհետև տվյալ պարագայում չափումը պետք է լինի ավելի համապարփակ, հա, մենք պետք է նախ փորձենք չափել, թե քանի ուսուցիչ, քանի դպրոց կա երկու բնակավայրերում, քանի աշակերտ կա երկու բնակավայրերում, ինչպիսի գնահատականներ են միջինացված տանում երկու բնակավայրերի աշակերտները, այսինքն քանակը եւ որակը միմյանց հետ համատենք եւ ոչ թե միայն քանակական տվյալներ ներկայացնենք եւ արդյունքում ասենք գանք եզրահանգումների, որ ահա այստեղ մենք կրթության որակը ավելի Աբովյանում ավելի բարձր է, քան Արենում, այսինքն միայն քանակական տվյալները օգտագործելը բավարար չէ, նաեւ պետք է որակական հետազոտություն իրականացնենք եւ համատենք միմյանց հետ համատելի նյութերը,
Այժմ արագանցում կատարենք նաև որոշ հանգամանքների, որովհետև դուք որպես լրագրողներ եւ ապագայում նաև որպես ակադեմիական հետազոտողներ ձեզնից ոմանքուց է, պետք է գրեր հետազոտագրեր եւ շատ կարեւոր է, որ ճիշտ վերնագրի ընտրությունը կատարենք ճիշտ եւ ներածությունը ճիշտ կրենք, որովհետեւ նախ մեր ընթերցող առաջին ուշադրությունը դարձնում է վերնագրին, հետազոտագրի եւ այնուհետեւ փորձում է ընթերցել ներածությունը, եթե վերնագիրը նրան հրապ ուրիշ թվա եւ նա բացի ներածությունը ընթերցի, այնուհետեւ կորոշում կայացնի կարդալ շարունակություն, թե չկարդալ, հա։ Այդ պատճառով նախ պետք է ասել, որ վերնագիրը պետք է լինի բնութագրող, նկարագրի հետազոտության օբյեկտը եւ խնդիրը։ Վերնագիրն ընտրելիս փորձեք հնարավորինս կարճ եւ պարզ վերնագիր ընտրել, որը որ նախ հետաքրություն կստեղծի եւ գրավիչ կլինի, բայց միաժամանակ այն կլինի հնարավորինս հակիրճ եւ չնայած այն հանգամանքին, որ կներկայացնի օբյեկտիվ խնդիր հետազոտության, բայց այնուամենայնիվ մանրամասներով չներկայացնի, որպես չձանձրացնենք մեր ընթերցողին։ Երբ որ ընթերցողը տեսավ վերնագիրը, հետաքրքրեց, այնուհետև բացեց առաջին մասը, մեր հետազոտագրի ներածությունը, մենք նրա մեջ արագ փորձում ենք շարադրել մեր հետազոտության խնդրի նկարագրությունը, այսինքն թե ինչ խնդիր դե փորձում, ինչ խնդրի լուծում է փորձում գտնել այս հետազոտագիրը, եւ առարկան ենք ներկայացնում, այնուհետեւ ներկայացնում ենք դրա կարեւորությունը եւ նպատակը, թե ինչ են կատարել, ինչպես են կատարել, ներկայացնում ենք շատ հակիրճ ձեւ փորձում ենք անդրադարձ կատարել, որ ահա այս թեմայի մասին նախկինում գրվել է, ահա այսպիսի ուսումնասիրություններ կամ այդ ուսումնասիրությունները չեն գրվել, եթե դուք չեք գտել որևէ մեկը, եւ եթե գոյություն ունեցել նախկինում ուսումնասիրությունները, բայց թերի են կատարվել, հանգամանքներ են փոփոխվել, որի արդյունքում դուք իրականությունը փոխվել եւ դուք նոր բացահայտումներ եք կատարել, նշում ենք նաև այս բացը կամ հարցը, որին նախկինում չեն պատասխանել, այնուհետև փորձում ենք, այսպես ասած, հետաքրության հետաքրքրասիրությունը արտասնելու համար նաև հակիրճ ներկայացնել մեր բացահայտումներից մի հատված, որպեսզի մեր ընթերցողին մենք կլանենք եւ նա սկսի ընթերցել, թե մենք ինչպես ենք հասել այս եզրահանգմանը, ինչպես ենք այս բացահայտումը կատարել մեր հետազոտության ընթացքում։ Եվ Ժողովուրդ ջան, ես այսօր նաեւ վերջում կցանկանայի խոսել մի շատ կարեւոր բանի մասին, քանի որ հետազոտություն իրականացնելու համար շատ մանավանդ որակական հետազոտություն իրականացնելու համար շատ կարևոր է, որպեսզի մենք ստեղծենք նորություն, իսկ այս նորության հասնել, նորություն ստեղծել, իսկ այս նոր գիտելիք ստեղծելու համար մի շատ կարևոր գործիք է որակական հարցազրույցներ վարելը մարդկանց հետ եւ հարցազրույցների ընթացքում փորձել հնարավորինս լայնորեն ուսումնասիրել այն առարկան, որի մասին որ մենք մեր հետազոտությունն ենք իրականացնում, ես փորձեմ շատ հակիրճ որոշ հմտություններ, որոնց եւ գիտելիքներ փոխանցել ձեզ հետազոտության ընթացքում հարցազրույց վարելու ներկայացումների մասին։ Նախ եւ առաջ, եթե դուք փորձում եք գտնել, եթե դուք սկսում եք հետազոտություն իրականացնել եւ ձեզ համար զրուցակիցներ են անհրաժեշտ, փորձեք օգտագործել ձեր անձնական կապերը, որովհետեւ եթե դուք մանավանդ թե Հայաստանում եւ թե ամբողջ աշխարհում, եթե դուք ընդհանուր ծանոթի միջոցով եք դուրս եկել ձեր հարցազրուցակցի հետ հարցազրույցին, դա ձեզ ավելի բարեկամորեն կընդունի եւ վստահությունը մի փոքր ավելի շատ կլինի։ Այսինքն տվյալ պարագայում, եթե օրինակ դուք, չգիտեմ, ձեր գյուղում կամ ձեր թերապետանում պետք է հարցազրույց վարեք, ապա դուք անպայմանորեն հեշտությամբ կգտնեք որևէ ծանոթ ու միջոցով կարող եք թերապետի կամ գյուղապետի հետ հարցազրույց իրականացնել, եւ եթե այս ծանոթի միջոցով է ձեր կապը հաստատվել, ավելի բարեկամորեն ձեզ կվերաբերվի, ավելի պատրաստական կլինի օգնելու։
կամ եթե դուք ավելի չգիտեմ օրինակ պատգամավորների հետ եք կամ չգիտեմ ինչ որ պրոֆեսորի հետ եք փորձում հետազոտություն իրականացնել եւ ունեք օրինակ եթե դուք ուսանող եք ունեք ձեր ղեկավարը ով ծանոթ է նաեւ այդ մարդկանց հետ շատ շատ կարևոր կլինի որպեսզի ձեր մեյլ եթե մեյլ եք գրում դուք հղում տակ այն ձեր ղեկավարի վրա որ ահա իմ ղեկավար պրոֆեսոր այսինչան է խորհուրդ է տվել որպեսզի ձեզ հետ կապ հաստատեմ հա ինչի արդյունքում դուք ավելի շատ վստահություն ունենակ այդ մարդու մոտ, քան եթե օրինակ գրեք ես երկրորդ կուրսի ուսանող եմ եւ ուզում եմ ձեզ մոտ հարցազրույցի գալ, գուցե մերժվեք այս պարագայում, հա։ Հետո հարցազրույցի ընթացքում պետք է լինել բարյացակամ եւ պահել համեստ, այսինքն միշտ հիշեք, որ հարցազրույցի ընթացքում գլխավոր դերակատարը ոչ թե դուք եք, այլ ձեր զրուցակիցն է գլխավոր դերակատարը եւ ձեր առաջադրանքը հարցազրույց վարելու ընթացքում կայանում է նրանում, որպեսզի դուք հնարավորինս շատ ինֆորմացիա քաղեք եւ ոչ թե ձեր հարց ձեր կարծիք փորձեք բարտադրել ձեր զրուցակիցին, հա։ Եվ այնուհետև երբ որ ձեր հետազոտագիրը գրեք, այդ ժամանակ դուք կլինեք արդեն գլխավոր դերակատարը, իսկ ձեր զրուցակիցը ձեզ համար նյութի աղբյուր կդիտարկվի զուտ։ Փորձեք այսպես կոչված ռեակտիվությունից խուսափել, այսինքն ձեր հետազոտման օբյեկտի տվյալ պարագայում ձեր զրուցակիցի վրա, վարքագծի վրա ձեր սեփական անձի ներգործությունը մինիմալիզացնել, հա, որպեսզի նա չպահի իրեն ձեր ներկայությամբ այնպես, ինչպես որ չէր պահի սովորական ժամանակահատված։ Մյուս կարևոր հանգամանքը դա կապեր ստեղծելու այն է, որ հարցազրույցը, եթե ձեր հարցազրույցը հետաքրքիր է անցել եւ լավ մտնոլորտում է անցել եւ ձեզ հաջողվել է վստահության մտնոլորտում իրականացնել հարցազրույցը, ապա ձեր հարցազրույցակցից փորձեք նոր մարդկանց տվյալներ վերցնել, հա, այսինքն դուք որևէ առարկա եք ուսումնասիրում եւ այդ առարկայի մասին մի մասնագետի կարողացել եք գտնել բացահայտումներից մի մասնագետի, ու մեծ շատ հետաքրքիր հարցազրույց եք իրականացրել, մի փորձեք վերջում նաեւ նրան հարցնել, թե ում հետ կարելի է այս առարկայի մասին խոսել, որպեսզի այլ տեսանկյունից նաեւ դիտարկի, հա։ Նաև շատ կարևոր է, որ հասկանանք զրուցակցի խոսքը ոչ միայն լեզվաբանական տեսանկյունից, այլ նաև թե ինչու է տվյալ անձը նման միտք ասում, հա, օրինակ եթե դուք ընտրական օրենսգրքի մասին հետազոտություն եք կատարում եւ ազգային ժողովի տարբեր խմբակցությունների պատգամավորների հետ եք հանդիպում, դուք պետք է հասկանաք, որ օրինակ եթե համամասնական ընտրակարգի կողմնակից է տվյալ անձը եւ ասում է, որ ահա Հայաստանում համամասնական ընտրակարգն է միայն, որ կարող է փրկել Հայաստանը եւ այլն, դուք պետք է փորձեք կոնտեքստը հասկանալ, թե ինչու է այս մարդը կարծում, որ միայն համամասնական համակարգն է, որ կարող է ձեռնտու լինել Հայաստանին, գուցե համամասնական ընտրակարգը ձեռնտու է միայն իր կուսակցությանը, այդ տվյալ խնդիրը հասկանալու համար շատ ավելի մեծ գիտելիքների պաշար նաև պետք է ունենաք, այսինքն օրինակ թե ընտրակարգերը, այսինքն օրինակ համամասնական, մեծամասնական ընտրակարգերը ինչպիսի ազդեցություն են թողնում X, Y եւ Z տիպի կուսակցությունների վրա, որպեսզի դուք հասկանաք, նաև ներքաղաքական ենթատեքստը պետք է հասկանալ եւ այլն եւ այլն։ Այդ շատ կարևոր է, որ ձեր զրուցակցի կողմից տրված պատասխանները դուք ոչ թե բացարձակ ճշմարտություն ընկալեք, այլ ընկալեք որպես նրա կարծիքի, որպես նրա կարծիք։ Շատ կարևոր է առաջին հարցը, որը որ դուք պետք է տաք կամ ձեր զրուցակցին հարցազրույցի ժամանակ, փորձեք սկսել կես կատակ, կես լուրջ որևէ հարցից կամ այնպիսի մի հարցից, որը որ ի սկզբանե կապովի ոչ լարված մտնոլորտ, եւ փորձեք պահպանել այս ոչ լարված մտնոլորտը ամբողջ հարցազրույցի ընթացքում։ Շատ կարևոր է, որ հարցազրույցների ընթացքում չտակ կոմպետենտության չհամապատասխանող ձևակերպումներով հարցեր, օրինակ ինչպիսի սոցիալ-տնտեսական կարգավիճակ ունեք, եթե դուք օրինակ այս հարցազրույցը իրականացնում եք, չգիտեմ, ինչ որ գյուղացու հետ, որը որ չի, թե ինչ է իրենից ներկայացնում սոցիալ-տնտեսական կարգավիճակը։ Նույնիսկ շատ կարևոր է, որ հարցազրույց չվարեք կոմպետենտությանը չհամապատասխանող մարդկանց հետ, հա, օրինակ քաղաքականության մասին երկիշների հետ
հարցազրույց վարելը այնքան էլ լավ միտք չէ շատ հաճախինով, որովհետև մի կողմից կարող է էստրադայի աստղը լինել հասարակական կարծիքի ձևավորող, բայց մյուս կողմից այս մարդը կարող է լավ տիրապետել մշակույթին, բայց կարող է չտիրապետել քաղաքական անցուդարձին և հասարակական կարծիքի վրա ոչ այնքան լավ ազդեցություն ունենալ, հա, նույնը նաև օրինակ չգիտեմ քաղաքագետին չտալ ֆուտբոլի մասին հարցեր, այսինքն երբ որ մենք փորձում ենք ընտրել մեր հարցազրույցի անդամներին, պետք է փորձենք նաև մեր հարցազրույցը այնպես կառուցել, որ նրանց կոմպետենտությանը, նրանց գիտելիքներին համապատասխան լինի, խուսափեք սեփական պնդումներ կատարելու գայթակղությունից հարցազրույցների ժամանակ, եթե դուք այսպես կոչված hard talk ֆորմատով հարցազրույց չեք վարում և ձեր նպատակը ինչ-որ կատաղեցնեք ձեր զրուցակցին և նրանից ավելի շատ ինֆորմացիա ստանաք, խուսափեք նաև ուղղորդող հարցերից, օրինակ գոյք արդյոք վարչապետի կողմից տարվող տրանսպորտային քաղաքականությունից, տվյալ պարագայում մի կողմից մարդը կարող է տեղյակ չլինել, թե ինչպիսի տրանսպորտային քաղաքականություն է վարվում, և մյուս կողմից, երբ որ դուք արդեն իսկ դրական մոտեցումով հարց եք տալիս, գոհ եք արդյոք վարչապետի կողմից տարվող տրանսպորտային քաղաքականությունից, ձեր զրուցակիցը կարող ասել այո, գոհ է։ Ես օրինակ հարցազրույցներ իրականացնելիս փորձում եմ կիրառել կիսակառուցվածքային հարցազրույցը, այսպես կոչված, որը բաղկացած է լինում 5-7 հարցերից, այսինքն 5-7 թեմաներից, և հարցազրույցի ընթացքում, եթե որակական հարցազրույց ենք իրականացնում, այսինքն կոնկրետ այո ոչ պարունակող հարցեր չի պարունակում մեր հարցազրույցը, այլ միտված է խնդիր համապարփակորեն հասկանալուն, ընթացքում մենք կարող ենք նաև այն նոր ինֆորմացիա, որ ստանանք և մեզ համար նախկինում հասանելի չէ, այս նոր ինֆորմացիայի ստացվող նոր հարցեր ձևակերպել, հա, նաև անհրաժեշտ է թույլ տալ, որպեսզի ձեր զրուցակից չպատասխանի այնպիսի հարցերին, որոնց ինքը չի ցանկանում պատասխանել, և որևէ պարագայում հարցազրույցի ժամանակ մարդուն չմանիպուլացնել և չփորձել արժանապատվություն նրա ոտնահարել, ինչպիսիք մենք երբեմն ցավոք տեսնում ենք մեր հեռուստա եթերներում, երբ որ լրագրողին հաջողում է 20 անգամ նույն հարցը կրկնելուց հետո որոշ չափով կամ մանիպուլացնել իր զրուցակցին կամ նրանից կորզել այն արտահայտությունը, որ ինքն էր ցանկանում կորզել, և այլն, և այլն։ Այսքանն էր այն հիմնական մասը, որի մասին ես ցանկանում էի ձեզ հետ զրուցել, և